այսօր արդեն 105 օր է, որ մենք իրայդ աշխատում ենք, և տենց ունդհուված ոչ ֆորմալ բան կա, որ 100-որից հետո միատ նայում ես աշխատանքի կատարած ռեզուլտատները, նայում ես հասկանում ես ինչ ստացվել, ինչ ստացվել։ Մենք ունենք յուրատուկ իրավիճակ, այդ 105 օրից 67 օր եղել է բլոկադայի մեջ, 1600 ժամ մենք արդեն գտնում ենք բլոկադայի մեջ։ Ես ուզում եմ սկսել իմ ներկայացումը մի մարդու խոսքերից, որը շատ հայտնի է, բայց երբ որ կարդում ես իր գիրքը, իր մտքերը, զարմանում ես ինչքան նման է իրավիճակը, որը ստեղծվել է հիմա մեր հայկական աշխարհում, Հայաստանում և Արցախում, և ինչ որ կատարում էր 100 տարի առաջ, և ինձ թվում է կարևոր է, որ այդ դասերը մենք քաղենք, և իսկապես այն բաները, ինչ որ ասում էին ժամանակ, նորից գարթալով, ուսումնասիրելով հասկանանք, որ դա մեր համար էր ասված, որ մենք չկրկնենք նույն սխալները, շատ յուրատուկ իրավիճակի մեջ ենք գտնվում, մեր շանսերը, որ մենք կարանք հաղթահարենք, այս իրավիճակը ցածր է, բայց դա բարձր քանդը զրոն, և ես նույնիսկ վստահ եմ ասում, որ այս իրավիճակում մենք գտնում ենք, այսինքն ծանր պայմաններում, դա չի նշանակում մենք պետք է անձնվենք, դա չի նշանակում մենք պետք է ուսատվենք, և այդ կոմից մեր աշխատանքը ցույց տվեց այս 105 օրվա մեջ, որ դա հնարավոր է, ամենածանր իրավիճակում շատ բաներ արվեց, այն ինչ որ անսպասելի էր։ Ես ուրախ եմ, որ այդ օրինակով մենք ցուցեցինք աննային չկա բան, եթե դու մեջը թավատ ունես, ամեն ինչ կարես անես։ Ես վստահ տեսա, որ մեր հասարակությունը պատրաստ է, և այն պանիկան ոչ մի բան չկա, ժողովուրդը, որ հետ ես շփվել եմ, ցույց է տալիս, որ մենք պատրաստ ենք, մենք ձեր կողքը կայնած ենք, մեզ մի դավաճանեք մենակ, դուք մեր գործ արեք, մենք կդիմանանք, և այդ վերաբերմունքը մենք պետք է շատ գնահատենք, այդ վերաբերմունքը մենք պետք է հասկանանք ու ունդունենք որպես մեծ նվեր մեր ազգից մեզ, որտեվ որպես ղեկավարներ մենք պետք է դիրազենք տենց ունենակ մարդիկ, որոնք պատրաստ են մեր կողքը սենց իրավիճակում կայնելու և սենց իրավիճակում անելու ամեն ինչ, որ պետք է մենակ, թե մենք գնանք առաջ և ունենանք այն հաղթանակ, որ ինչի համար մենք ապրում ենք, և ինչի մեր այդքան զոհ ենք տվել ես 35 տարվա մեջ, և մինչև այդ